Բայց այստեղ շատ կարևոր է Էրդողանի հայտարարության այդ բառապաշարը, բառերի ընտրությունը խորհրդանշական, սա շատ կարևոր է։ Սա հստակ ուղերձ է ընդ որում թե Հայաստան, թե Ադրբեջանին։ Հատկապես Ադրբեջանին ինչու, որովհետև տեսեք, ընդ որում այս հայտարարությունը ինքը կամ այս հատվածը ինքը հայտարարության այս հատվածը նախորդում է մշտապես թուրքական կողմից առնվազն վերջին 5 տարիներին հնչեցվող հետևյալ ձևակերպմանը, որ չէ, հայ-թուրքական կարգը ավելի ուշ է սկսել 22-ից, եթե չեմ սխալվում, վերջին 3 տարիներին անընդհատ կիրառվող ուրեմն բառապաշարին, այսինքն որ գործընթացը տարվում է Ադրբեջանի հետ համաձայնեցմամբ, սա շատ կարևոր հանգամանք է, և դրա նպատակն է ուրեմն ազդելու նաև Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների կարգավորմանը։ Եվ Ֆիդան պարզ էր ասում, էր, եթե հիմա բացենք, Հայաստանը մոտիվացիա չի ունենա նրանց մոտեցումը դա է։ Հիմա ինչու է ասում խորհրդանշական, որպեսզի ադրբեջանական կողմն էլ, այսինքն ադրբեջանական կողմի արձագանքի համար էլ խնդիրներ չառաջանան։ Ագրեսիվ, այո, այսինքն այսպես շատ նուրբ ձևակերպում է, որ սա արմատական խորքային քայլ չի և սա չի նշանակում մեր հիմնական ուղեգծից շեղում։